Ինչպե՞ս եք համադրում մայր լինելը, ստեղծագործելը եւ հանրային գործունեությունը։ Շատ դժվար է, շատ-շատ բարդ է, բայց ես կարողանում եմ այդ ամենը համադրել։ Եթե սիրով ես անում, եթե դու ուզում ես անել մի բան, եւ դու չես անում ուղղակի, որ միայն գումար վաստակես, դու քո աշխատանքն ես անում ճիշտ ձևով, դու կարող ես ամեն ինչ էլ հասնել քեզանով, եթե նպատակ ունես։ Ես երազանքներ չունեմ, ես նպատակներ ունեմ, դրանք իմ քիչ համար այլ տարբերակներ են։ Ես ինչ ցանկանում եմ, եթե ասում եմ այս երգը պետք է ես երգեմ, տեսալովակ ունենա կամ այստեղ ես մասնակցեմ, ես դա կարողանում եմ անել։ Օրինակ մի երգ ունես, որովհետև ես չեմ կարող առանց քեզ, սերը իմ ու քո, եթե հրաշք չէր ինչ էր, կյանքներ ու ամեն ինչ էր։ Հա, այդ երգն էլ, այդ իմ ամենասիրած երգերից է։ Իմ սիրած երգերից Դա կարող եմ իմ հավերժություն, որովհետև, չգիտեմ, կորուստ է գանձ, դեպի երկինք, այնքան շատ-շատ երգեր ունեմ, որ տարբեր են, իրանք տարբեր են, տարբեր մարդիկ կլսեն։